հոգու հետընթաց կա, մարդը մարդուն այլևս չի ճանաչում, մարդկությունն է պակասում մեր կյանքի մեջ։ Որովհետև ինչքան որ գիտությունը զարգանում է, մարդիկ ավելի թշվառ են դառնում, հիվանդությունները շատացել են, պատերազմները քառապատկվել են, անհաշտությունը, մեղքը ամեն օր մեծ ալիքով գալիս է մեզ վրա։ Ուրեմն տեսեք, եւ ասում են այս ամենի մեջ, այս զարգացված դարի մեջ ինչ Սուրբ Գիրք կարդալ, ինչ Աստված հավատալ։ Մարդ այսօր կարող է արհեստական բանականություն է ստեղծել եւ վաղն էլ ասում ենք մարդ կստեղծենք։ Ուրեմն Աստված ինչ կապ ունի մեր կյանքի մեջ։ Բայց ես իմ այս կարճ տարիներով որ այս կյանքի մեջ ապրել եմ, ինչքան որ տեսել եմ, գրվար դժբախտ մարդիկ ավելի են շատանում։ Ես ամեն օր այնքան մարդ է գալիս եկեղեցի, նստում, լացում իր դժբախտ կյանքից բողոքում, որ երբեմն սարսափում եմ այս լուսավոր կյանքում, ոնց կարա ընտանիքի մեջ բռնություն լինի, անհաշտություն լինի, սուտ լինի, կեղծիք լինի, ոնց կարող են ամուսինները մեկ տան մեջ իրար հետ խռով ապրել, զավակներին ատել, թոռներին ատել, ես ապշում եմ այս ամենից։ Ոնց կարող են սիրել մարդիկ իրար ձեռք բարձրացնել այս լուսավոր դարում, չակերտավոր։ Ինչու՞, որովհետև մարդիկ հոգևոր միություն չունեն իրար հետ։